Առանց դրես կոդի մեկ սեղանի շուրջ կուսակցական ու հասարակական գործիչներն առաջարկ են ստացել մասնակցել Armnews-ի եւ A1+ հեռուստաընկերությունների համատեղ նախագծին՝ հանրաքվեին ընդառաջ։ Այո եւ ոչ։ Կողմ եւ դեմ 16 գործիչներ քարոզարշավը կանցկացնեն մարզերում։ 4 այոյականների ու 4 ոչերի երկու խումբը շրջելու է Հայաստանի ամբողջ տարածքով։ Մի խումբը հյուսիսում, մյուսը հարավում։ Գործիչները կլինեն գյուղերում ու քաղաքներում, դեբատներ, քննարկումներ ու հանդիպումներ քաղաքացիների հետ։ Նրանք փորձելու են տեղացիներին համոզել, թե ինչու պետք է քվեարկել հենց դեմ կամ կողմ։ Կարծես թե փորձ է արվում որոշակի նոր մշակույթ ներդնել։ Այոյի ու ոչի քարոզարշավ իրականում չենք նկատում այդ ամեն ինչը։ Այո թե ոչի ստեղծագործական խումբն այցելել է այն բոլոր համայնքները, որտեղ նախատեսված են նախագծի մասնակիցների կանգառները։ Ինչ ասես կա, բացի քաղաքական, գաղափարական պայքարից։ Այս գաղափարը եկել է միայն նրա համար, որպեսզի վերականգնենք այդ կուլտուրան։ Բանավեճի, քաղաքական բանավեճի եւ քաղաքական պայքարի կուլտուրան։ Այն, ինչ կատարվելու է մարզերում, հնարավոր կլինի դիտել A1+-ի կայքում ուղիղ հեռարձակմամբ եւ Ucom-ի հեռուստափաթեթում Armnews ալիքով։ Նախագծին կարելի է հետևել նաև դեցիմետրային հեռարձակմամբ Armnews-ով։ Մարզային հեռուստաընկերությունները նույնպես կմիանան այս նախագծին։ Յուրաքանչյուր մարզի համար գծված է հատուկ սցենար, հատուկ հանդիպումների գրաֆիկ, հատուկ միջոցառումներ, եւ մենք կփորձենք հյուսիսը ու հարավը փոխանցելով մեկը մյուսին ստանալ հեռուստատեսային ուղիղ եթեր։ Քարոզարշավի անցկացման այս ձևն աննախադեպ է հայկական եթերում։ Այոներն ու ոչերը միաժամանակ եւ նույն հարթակից ներկայացնելու են իրենց տեսակետը դեմ առ դեմ։ Քաղաքական հակադիր հայացքներ ունեցողները 20 օր առավոտից երեկո լինելու են նույն հարկի տակ։ Նախագծի մասնակիցներն իրենց ուղղությունների ու թիմակիցների հետ կծանոթանան նոյեմբերի 12-ին։ Առաջին կանգառը կլինի Սյունիքի մարզի Ագարակ քաղաքը։ Առաջին բանավեճը կլինի նոյեմբերի 13-ին, երեկոյան ժամը 11-ին։ Գրիգոր Գևորգյան, Ժամը լրատվական։